Ողջույն, շատ ուրախալի հետևեք մեր հարթման ընթացքին, այսօր թեժը լինելու եւ պրովոկացիոն մեզ համար որոշել է պատրաստել ազգային ժողովի պատգամավոր Նիկոլ Փաշինյանը։ Գնացինք։ Բարձրաց պարոն Փաշինյան, հայկական երկրորդ հեռուստալիքն է, քաղցած սպասում են հարթում տալը։ Այո, քաղցած, մենք գիտենք, որ դուք կգաք եւ քաղցած կլինեք։ Աննա, քաղցած հյուրեր ունենք, համեցեք։ Շնորհակալություն, որ համաձայնեցիք մեզ ընդունել եւ պատրաստել մեզ համար, բարև ձեզ։ Հատկապես այս խառ օրերին գնանք միանգամից խոհանոց։ Գնացինք։ Ինչպե՞ս է տրամադրությունը, պարոն Փաշինյան։ Շատ լավ։ Ինչու է դա կապված լավ։ Ամանորի իհարկե։ Ամանորի։ Ահա։ Թե բյուջեն փոփոխություններ եղան այնուամենայնիվ։ Դե բյուջեն չեմ կարծում, չէ, թե ուրախանալու շատ բան կա, որովհետև նախորդ տարիների համեմատ կրճատումներ կան։ Դեմ քվյարկեցիք, չէ՞։ Այո։ Դե դա նորություն չի իրականում, բայց այս տարվա բյուջեն ավելի հորետեսական էր։ Ահա։ Եվ նաև կապված էր դրա հետ։ Իմ դեմք վերկելը առիթ ունեցանք դրա տարբեր շերտերը քննարկելու ֆինանսների նախարարի հետ, կառավարության ներկայացուցիչների հետ։ Միկոսկով ամանորը առանձնապես հույսեր եւ լավ նորություններ։ Դե գիտեք, ամանորը միշտ էլ պետք է հույսեր եւ լավ նորություններ արտնացնի, կարծում եմ հենց դրանով է սիրելի բոլորի համար, որ մենք հույս ունենք նոր տարի, նոր հույսեր, նոր եզեր, նոր հնարավորություններ։ Թերևս, բայց ամենաքաղաքականացված օրերն են, որովհետև մարդիկ իրար տների գնում են իրար տուն, նստում են եւ սկսում են խոսել քաղաքականությունից եւ հատկապես թե վերջերս ինչ է տեղի ունեցա ազգային ժողովում կամ կառավարությունում, այդպես է, չէ՞, քննարկում են։ Այո, գիտեք, այդ հարցերը։ Ես հիմա նոր, երբ որ դուք հարցնում եք, ես ուզում էի հիշեի, թե դա մոտավորապես Երևանից այդպես ստացվել, բայց հիմա գործնականում ամեն խնջույք, սեղանի շուրջ, ծնունդ, կնունք, հարսանիք, ինքը խոսակցությունը պարտադիր հանգում է քաղաքականության, եւ հիմա ես հիշեցի, որ 88 թվից եմ հիշում, 87, 85 նույնիսկ, երբ որ խորհրդային միությունում այդ վերակառուցում կոչված պրոցեսը սկսվեց, ես չգիտեմ դրանից առաջ եղել է այդպես թե չէ, բայց այնուամենայնիվ կարծես թե այդ դա միշտ է տեղի ունեցել եւ միշտ քաղաքականությունը ոչ թե սկսվել է քաղաքականությամբ, հիմա էլ չի սկսվում քաղաքականությամբ, այլ հանգում է քաղաքականության խոսակցությունը, որովհետեւ դա նաեւ բնական է ինչ որ առումով, որովհետեւ պարոն Փաշինյան, դուք քաղաքական խոհանոցում շատ ակտիվ եք, իսկ ձեր տան խոհանոցում ամանորի հետ կապված նկատում ունեմ, ով է ավելի ակտիվ, դուք թե ձեր կինը։ Դե բնականաբար ամանորի հետ կապված բնականաբար կինս է ակտիվ, բայց նաև ես ինչքանով որ կարողանում եմ օգնում եմ, մանավանդ եթե ամանորը անցկացնում ենք Իջևանում, ինչպես այս տարի լինելու իմ հայրական տանը, քանի որ այնտեղ ի սկզբանե տղամարդկային աշխատանքը ամանորի շուրջ ավելի շատ է, որովհետև այնտեղ ավանդական ուտեստներ կան, որոնք տղամարդիկ են պատրաստում, ամանորի հետ կապված։ Այո, խոզի հետ կապված, խոզի հետ կապված եւ հնդուհավի։ Հնդուհավը չէ, այդքան տենց հնդուհավի առանձնապես գիտակ չեմ, չնայած քանի անգամ, մի քանի անգամ փորձել եմ, պատրաստել եմ եւ հույս ունեմ, որ իսկականից հաջողվի։ Իսկ ինչու եք Երևանից մեկնում այնտեղ, որպեսզի շատ հյուրեր ունենաք, թե գալիս են այնտեղ ձեր հյուրերը։ Չէ, տեսեք, ես գիտեք, որ ծնուն Իջևանում եմ ծնվել, մեծացել եւ իմ հայրական տունը այնտեղ է, եւ ավանդաբար միշտ նոր տարին այնտեղ ենք դիմավորում, եղել են բացառություններ, որ Իջևանում չենք դիմավորել։ Այս տարի շատ կոնկրետ պատճառ կա, որ տարվա ընթացքում շատ քիչ եմ կարողացել ցավոք սրտի այցելել հայրական տուն եւ Իջևանի իմ ընկերներին տեսնել, Իջևանում քիչ եմ եղել տարվա ընթացքում, եւ այս տարի նաեւ դա է պատճառը, որ որոշել ենք նոր տարին դիմավորել Իջևանում։ Բայց դա Երևանից հյուրեր սպասում եք։
Այո, իհարկե, միշտ է ընդդիմությունից։ Ընդհանրապես հյուրերը նոր տարին այնպես է։ Մեղմում է այդ հասկացածը։ Չէ, երբեք կառավարությունից երբեք հյուրեր չեմ ունեցել, բայց նոր տա Վաղը կամ մյուս օրը Շարմազանովին պետք է այցելենք, հրավիրեն ձեր տունի Ջևան։ Նոր տան այնպիսի տուն է, այնպիսի տոն է, որ որևէ մեկի առաջ դռները չեն կարող փակ լինել, անկախ քաղաքական հայացքներից։ Նոր տարին կարծում եմ հայկական որը իմիջայլոց Երևանում էլ ես կարծում եմ, որ այդպես է, բայց Իջևանում եւ գյուղական վայրերում, եթե պատահական մի տուն ուղակի դուրը ծեծես ես նոր տարին շնորհավոր, ոչ մեկ չի զարմանա։ Եվ դա կարծում եմ լավ ավանդույթ է։ Ընդհանրապես հայկական օջախում որևէ հյուրի առաջ դուր չի փակվում, առավել եւս նոր տարվա, բայց ընդհանրապես մենք ամանոր անցկացնում ենք մեր ընկերների, մեր հարազատների միջավայրում։ Արմեն Փաշինյան, այս տարի մի ուրախալի բան կա, ես վահանակներ չեմ տեսնում, որտեղ բանկերը առաջարկում են ապառիկ նոր տարվա սեղանի համար գումար, միթե ժողովրդի վիճակը լավացել է, դա է պատճառը, թե։ Դուք երեք ազգային ժողովում մենք հարց ենք քննարկում, վարկային ծրագիր ենք քննարկում, վերջին նիստին ավելի ճիշտ ազգային ժողովի արտահերտ նիստում մենք հարց ենք քննարկում եւ խոսքը այն մասին էր, ես ելույթ ունեցա եւ ելույթս ավարտվում էր դրանով, որ կառավարությունը եւս 180 միլիոն դոլարանոց վարկային փաթեթ էր բերել ազգային ժողով եւ հարց տվեցի եւ ինքս էլ պատասխանեցի, ինչու է կառավարությունը հիմա այս վարկը վերցնում, որովհետեւ սա նրան առաջ, որովհետև չի կարողանում փակել հին տարին եւ սկսել նոր տարին, եւ ասում են, որ լսել էինք, որ Հայաստանում ցավոք կան ընտանիքներ, որ պարտքով նոր տարի են անում, բայց որ Հայաստանի Հանրապետությունն է պարտքով նոր տարի անում, դա չենք լսել, այնպես որ այս տարի այդպեսին է, բայց այսօր եկեք այդ հորետեսական բաների մասին չխոսենք, որովհետև կարծում եմ մեր խնդիրն է ինչպես տարին սկսես, այնպես էլ տարին շարունակ։ Հասկանալի է, բայց երեխաները օրինակ բողոքում են, նույն իմ երեխաները ասում են, նույն տոնածառն է հրապարակում։ Անցյալ տարի էլ տեսանք այդ տոնածառը, նախանցյալ տարի էլ, նույն լույսերն են, նույն տոնածառն է։ Երեխաները հեքիաթ են սպասում, նոր հեքիաթ։ Դա ես անկեղծ ասած հրապարակի տոնածառի հետ կապված մասնագետ չեմ այդ հարցում, բայց կարծում եմ նաև դուք, եթե ավելի կրեատիվ առաջարկներ ունենակ, դա շատ հետաքրքիր կլինի։ Չէ, վստահ եմ գումարը ծախսվում է, բայց կրկնում են նորը։ Լավ, վերադառնանք։ Այդ ընդհանրապես լավ գաղափար է, որ պետքա քննարկել, այո, ինչպես։ Վերադառնանք մեր հարցմանը եւ հասկանանք, թե ինչ է այսօր մեզ համար պատրաստելու եւ ինչ է լինելու ձեր ամանորի սեղանին։ Դե մեր ամանորի սեղանը շատ չի տարբերվելու միջին հայաստանյան ամանորի սեղանից, բայց կարծում եմ, որ մանավանդ այսօր ամանորը կարծում եմ դուք չեք ակնկալում սովորական տեսարաններ, ես կարծում եմ, որ շատ հետաքրքիր կլինի անսովոր տեսարաններ տեսնել, եւ ես ուզում եմ ձեզ եւ մեզ բոլորիս պատմել ամբողջ ճշմարտությունը խոզի բդի մասին։ Օ, հետաքրքիր։ Ամբողջ ճշմարտություն, ինչքան է, բայց այդ ճշմարտությունը դաժանալու։ Դուք ձեր խառնվածքով այսպես թե այնպես անսովոր եք, եւ երբ որ դուք բարձանում եք ամբյոն, ձեր ելույթները շատ հետաքրքիր եւ տարբերվում են։ Սուրեն, ես խոստանում եմ ձեզ, որ այս ամբյոնում ես առավել անսովոր կլինեմ, նույնիսկ անսպասելի անսովոր, բայց ելի ասում եմ, եթե դա ձեզ համար ընդունելի է, ես ամբողջ դաժան ճշմարտությունը խոզի բդի մասին ուզում եմ անպայման պատմել։ Շատ լավ, ፓստորեն մեզ խոզի բուդը հարկավոր։ Հա, գնել։ Մենք պետք է գնանք գնումների, ես առաջարկում եմ գնալ Նորզով, գնումներ կատարել, վերադառնանք եւ պատրաստենք, հա, այդպես պլանավորենք մեր օրը։ Մենք պետք է գնանք այդ ճշմարտությունը այդպես հեշտ չի տրվում։ Այո։ Մենք այդ ճշմարտության հետևից պետք է գնանք Տավուշի մարզ քաղաք Իջևան։ Պարոն Փաշնյան, դուք կառավարությունից չեք, չէ՞, ընդդիմությունից եք։ Կառավարությունն է շատ դժվար ճշմարտությունը մատուցում, իսկ ընդդիմությունը միանգամից բացահայտում է ճշմարտությունը։ Ոչ, բացահայտելուց առաջ պետք է փնտրել, գտնել, հիմնավորել, փաստարկել։ Մեր կապարանոց չի այդ ճշմարտությունը, այդ ճշմարտությունը պետք է շատ բովանդակային խորք ունենա, եւ ես ձեզ առաջարկում եմ
խոզի բդի մասին ամբողջ ճշմարտությունը իմանալու համար գնալ Իջևան, այո։ Մենք համաձայնում ենք, բայց նախքան Իջևան գնալը, գնանք գնումներ կատարենք եւ ապա կգնանք Իջևան, հա՞։ Հաճույքով։ Շատ լավ, գնացինք։ Կառավարությունը ճշմարտությունը չի ասում, վերեսին եւ այսպես փորձում է տակից բան ուրիշ կերպ։ Դուք էլ, բայց լուրջ կառավարությունից մարդ չի գալի ձեր տուն։ Չով պետք է գնալ։ Դե կարող է գալ լեզու գտնելու համար, ասի։ Նոր տարուն կարծում ես հարմար ժամանակա, այնպես։ Այո, իհարկե։ Ընդհանրապես կառավարությունից մեր տուն հյուր երբեք չի եղել։ Կոլեգա դեպուտատներ բանի։ Ինչ։ Կոլեգա դեպուտատներ մեկա բանից հարապետականից չեն եկել։ Ոչ, չի եղել։ Դե թատրոն ազգային ժողով ընդե խաղում են այդպես, հետո դուրս է գալիս։ Չէ, բայց հիմա որ ասենք մեկի մտքով անցնի գալ հյուր նոր տարի։ Բայց չի եղել։ Ում են վերցնում գալիս իջեր տուն։ Լավ գնացեք։ Արմ Փաշնյան, եթե այս մեքենան է ձեր մեքենան, ապա դուք ազգային ժողովի падգամավորի կարծրատիպը լրիվ քանդում եք։ Բա կարելի է կարմիր վեր մեքենա վարել եւ այսպիսի համեստ եւ փոքր։ Այն ազգային ժողովի падգամավորին համապատասխան համարներ չեն։ Նո, ազգային ժողովի падգամավորի համարներ հետ կապված ասեմ, որ ես այդ համարները ընդհանրապես օգտագործելու փորձ նույնիսկ չեմ արել։ Ինչ վերաբերվում է այս մեքենային, այս մեքենան Սև մեծ մեքենա պիտի լինի, շատ մեծ։ Սև մեքենա կա, բայց այս մեքենան մեր ընտանիքի պատմությանը գիտակ մեքենա է, որովհետև այս մեքենայով է կինս ամբողջ ընթացքում ինձ եկել տեսակցության տարբեր քրեակատարողական հիմնարկներ։ Ես որ այս մեքենան մեզ համար սիրելի մեքենա է, որովհետև մեր ընտանիքի պատմությունը ամենադժվար ժամանակը գիտի։ Բայց դուք միակ падգամավորն եք, չէ՞, որ կարմիր մեքենայով եք գնում ազգային ժողով։ Նո, միշտ չի, որ սրանով եմ գնում ազգային ժողով, բայց չէ, կարո այնտեղ գույնս գույն տարբեր պայծառ մեքենաներ էլի կան, այնպես չի, որ ես միակ падգամավորն եմ։ Անկեղծ ասած, այնց ամբողջական տեղեկատվություն չունեմ էլ մեքենաների մասին։ Գնացինք դեպի Նորզով գնումներ կատարելու։ Գնացինք, նստեցինք։ Պարոն Փաշինյան, հավականին լավ վարորդ եք։ Շնորհակալ եմ։ Ընդհանրապես հակառակն են ասում, բայց ոստիկանները։ Չէ, ոստիկանները չէ։ Չարախոսները։ Պարոն Փաշինյան, հարցման այս հատվածում մենք միշտ հետաքրում ենք, թե ինչը կփոխեք մեր քաղաքում, մեր երկրում, մեր կենցաղում։ Եթե կա փոխելու բան։ Դե փոխելու բան շատ կա, բնականաբար։ Հիմա Երևանում օրինակ երթևեկությունը եւ կանգա ավտոների կայանատեղիների խնդիրը ամենահրատապ խնդիրներից է, բայց հասկանալիորեն շատ ավելի լուրջ եւ խորքային խնդիրներ կան, սկսած շենքային ֆոնդի վիճակից, տանիքներ եւ այլն։ Երկրում ամենակարևորը, գիտեք, ես կասեի, մթնոլորտն է ամենակարևորը, վստահության մթնոլորտը անհրաժեշտ Հայաստանի Հանրապետությունում, եւ ամենակարևոր խնդիրներից մեկը, որ Հայաստանի քաղաքացիները ընդհանրապես Հայաստանում եւ արտերկրում ապրող հավատան Հայաստանի ապագային եւ հավատան իրենց եւ իրենց երեխաների ապագային Հայաստանի Հանրապետության տարածքում, ça ամենակարևորն է, այսինքն Հայաստան։ Կարելի ենթադրել, որ չեն հավատում։ Ինչ։ Կարելի ենթադրել, որ չեն հավատում։ Դե արդա այսօր ամենամեծ խնդիրը, որի հետ մենք բախվում ենք, այդ ապագայի նկատմամբ անվստահությունը եւ պրոբլեմն է, ինչա լինելու։ Շատ լավ, պարոն Փաշնյան, մենք իդեալոգիա ունենք ազգային։ Գիտեք, դուք նկատի ունեք, որ այդ գաղափարախոսությունը կիսեն բոլորը։ Այո։ Ոչ, Միացյալ Նահանգները ունի, Ռուսաստանը ունի, կարծեմ Ֆրանսիան ունի։ Մեր անհասկանալի է, կարծեմ։ Մենք ունենք գաղափարախոսություն, որը կարող ենք առաջարկել, բայց ինչքանով ոչ թե կարող ենք առաջարկել, այլ առաջարկում ենք, ինչքանով դա ընդունելի է։ Մեր կուսակցությունը։ Այո, մեր կուսակցությունը։ Ես նկատի ունեմ, այսօր մեր երկիրը ունի։ Դե գիտեք, երկրի գաղափարախոսությունը ինչպես է ձևավորվում, ձև առաջարկներ են հնչում եւ մարդիկ մտովի եւ քաղաքականապես ընտրություն են կատարում այդ առաջարկներից որևէ մեկի միջեւ, եւ այն առաջարկը եւ գաղափարը, որ ընդունվում է, դառնում է, այսպես ասած, գերիշխող գաղափար եւ գաղափարախոսություն։
Անպաշտպան կարող ենք խոսել ամանորի ձեր ծախսերի մասին, որքան ձեր բյուջեն, որքան եք նախատեսում ծախսել ամանորի սեղանի, նվերների համար, եթե գաղտնիք չէ։ Չէ, գաղտնիք չէ, իհարկե գաղտնիք չէ։ Այն օրը ես շատ բան սուր հարց եմ դրել եւ կինս հաշվել է եւ այդ ամեն ինչի համար կհաշվարկեց, որ անհրաժեշտ կլինի մոտավորապես 200-250,000 դրամ նվերների եւ սեղանի համար, պլյուս մինուս մի քիչ։ Մի ոպե, պարոն Փաշինյան, ձեր ընտանիքում 4 զավակ, չէ, եթե չեմ սխալվում, ձեր կինը, այո, մայր, հայր, նվերների մասին է խոսք, օրինակ, միթե հնարավոր է, հա, այդպեսի նվերներ, տեսեք, նվերների պահով այսպեսի մի նրբություն կա, նվերները բերում է ձմեր պապիկը, այո, երեխաների համար, այո, նվերները բերում է ձմեր պապիկը, ինչպես կարող ենք մենք որոշակի ծախսեր անել, ձմեր պապիկը տրանսպորտի խնդիր չունի, տեղափոխության խնդիր չունի, մենք հասկանալի է, այո, այսինքն այս պահին մեքենայում գտնվում է երեխա, այո, հենց այդպես, այո, եւ մենք նամակը ուղարկել ենք արդեն ձմեր պապիկի, ուղարկել ենք, այո, բայց նամակ է, թե ժամանակակից էլեկտրոնային փոստով է։ Չէ, նամակ, մենք հուսալի ճանապարներով ենք այդ նամակները պետք է ուղարկել, որպեսզի Պարոն Փաշինյան, թերևս վերջին հարցը հաղորդման այս հատվածում, օրինակ դուք ձեզ մեղավոր զգում եք, որ այ մենք այսպիսի խցանման մեջ ենք, որպես ազգային ժողովի պատգամավոր, առաջարկություն արեք, ինչ կարելի անել, որ այսպես չլինի։ Շատ բարդ խնդիր է, մեղավոր զգա, եթե անհրաժեշտ է մեղավոր զգալ, զգանք մեղավոր, բայց առանձնապես մեղավորության հարց չկա։ Ես կարծում եմ, ես հատվածի խցանման ամենամեծ մեղավորը Փեթակ առևտրի կենտրոնն է, ես վերջին օրերին հատկապես անտանելի է դարձել ես հատվածում, որովհետև Հայաստանի Հանրապետության մեքենաների մի բավականին ծանրակշիռ տոկոս, հա, Երևան մոլը եւ Փեթակը մեր այս թաղամասը վերջին տարիներին բավականին լուրջ առևտրային հատված է դարձել եւ ամանորին արդեն երևի մի շաբաթ այս հատվածը անցնելը բավականին բարդ է, չնայած ասեմ, որ սովորաբար առավոտյան եւ երեկոյան ժամերին այս հատվածն էլ միշտ էլ որոշակի, բայց ավելի կարճ եւ հետաքրքիր պատասխան կհնչեցնեի, պարոն Փաշինյան, ի՞նչ յուրաքանչյուրս ենք մեղավոր, յուրաքանչյուր վարորդ, որովհետև օրինակ խաչմերուկը տեսնում ենք ազատ չէ եւ փակում ենք խաչմերուկը եւ ամեն ինչ խախտվում է։ Չէ, այդտեղ ասենք անցնում ենք կանաչ լույսի տակ, բայց խաչմերուկը արդեն խցանված է եւ խցանում է տեղի ունենում արդեն մեծ գլոբալ։ Բոլորս ենք մեղավոր, ոչ միայն դուք ազգային ժողովի պատգամավորները։ Դե լավ ագոնե ես մի դեպքում, նաեւ մեզնից բացի ուրիշ մեղավորներ գտնվեցի։ Լավ, տեսնենք, թե ինչպես է գնումներ կատարում։ Պարոն Փաշինյան, սկսենք։ Սկսենք։ Բայց մի բան պայմանավորվենք, էլի։ Մենք ենք վճարում, քանի որ պատրոնի ռեժիսոր ավելի շատ է վաստակում այսօր Հայաստանում, քան ազգային ժողովի պատգամավորը։ Շատ փայլուն է, փայլուն, ուրեմն երկում շատ լուրջ բաներ են փոխվել, չգիտեմ։ Չգիտեք, փաստորե։ Սկսենք։ Այո, սկսենք, բայց իրականում հետևյալ խնդիրը կա։ Քանի որ մենք պետք է գնանք, Տավուշի մարս, եւ այն ինչ որ մենք պիտի պատրաստենք, այն ինչ որ մեզ անհրաժեշտ է, օղի օրինակ, տնական օղի, եւ այլն բազմաթիվ թթու, տնական թթու։ Այստեղ շատ լավ սև հաց կա, ես սև հաց եմ ուտում։ Լավ։ Սովորաբար հացը նույնպես կարող է տանը։ Ես եթե այստեղ լինի մեծ կարտոֆիլներ, դա շատ օգտակար կլինի։ Բայց մեծ կարտոֆիլը դեղեր եւ այլն տված կարտոֆիլ է։ Պարտադիր չի։ Հա։ Պարտադիր չի։ Լավ, տեսնենք այստեղ մեծ կարտոֆիլ։ Սոխ, կարմիր սոխ։ Կարմիր սոխը մեզ պետք է գա։ Պարոն Փաշինյան, ձեզ այստեղ օգնում են։ Ահա, շնորհակալ ենք շատ։ Պարոն Փաշինյան, փաստորեն լավ հասկանում եք, որն է լավ սող, որն է լավ սխտոր։
Ընդհանրապես, այո, ես կարող եմ այդ առումով ասել, որ լավ ապրանքը միանշանակ կարող եմ տարբերակել վատ ապրանքից, լինի դա բանջարեղեն, լինի միրգ, լինի մսամթերք, այնպես որ այդ առումով ես ինձ գիտակ համարում եմ։ Նիկոլ, խնդրում եմ սև հաց, շնորհակալություն։ Սև, ցանից ավելի սա։ Որտե՞ղ վիճելանում, կարծում եմ չենք գտնենք, բայց այս որակի չենք գտնել։ Չէ, ամբողջ խնդիրն այն է, ես հույս ունեմ, ոչ թե հույս ունեմ, այլ անպայման մենք տնական մթերք կփորձենք եւ կներկայացնենք։ Հույս ունեմ ձեզ դուր կգա, համոզված եմ, որ ձեզ դուր կգա։ Գնանք դեպի դրամարկը։ Գնանք դեպի դրամարկը։ Պարոն Փաշինյան։ Այո։ Ինչպես է դրամադրությունը։ Շատ լավ։ Ծախսել սիրում եք։ Չեմ խոշում ծախսել։ Մենք էլ ենք սիրում եւ այսպես մեր հնարավորությունների սահմանում։ Չէ, մենք պայմանավորեցինք, որ ես եմ, չէ՞, վճարում։ Ես կվճարեմ։ Չէ, բայց պայմանավորեցինք, որ ռեյսորները ավելի շատ գումար են վաստակում։ Ոչինչ, ես անգամ խեղճ ու կրակ պատգամավորներ թող վճարեն։ Շատ լավ, 880 դրամ։ Շնորհակալություն, պարոն Փաշինյան։ Գնացինք դեպի Իջևան։ Գնացինք դեպի Իջևան։ Եվ այսպես բարով խելով հասանք Իջևան։ Այո, հասանք Իջևան, ես ձեզ խոստացել էի, որ պիտի այսօր պատմեմ ողջ ճշմարտությունը խոզի բդի մասին եւ ճանապարհին, անկեղծ ասած, ես սպասում էի ինչա լինելու ճանապարհին, մենք տեղեկություն ստացանք, որ իմ քերրու որդի Վարդանը անողոքաբար, անգթաբար իր խոճկորին, արի Վարդան ջան, արի, իր խոճկորին մորթել է, ես չկարողացա հասնել եւ բռնել նրա ձեռքը, արյունարբու ձեռքը, ու հիմա խոճկորը մորթված է եւ պետք է ինչ անենք, պետք է համապատասխան գործողություններ անենք, որ նա դառնա համապատասխան ամանորյա ուտեստ։ Ես ինչ եմ ասում, ուզում եմ պատմել ամբողջ ճշմարտությունը խոզի բդի մասին, որովհետեւ ոմանց կարող է թվալ, որոշ խոզի բդի որոշ սիրահարների կարող է թվալ, որ այդ խոզի բուդը աճում է ծառերի վրա, բայց դա ամենևին այդպես չէ եւ ես հիմա իսկապես պետք է ստիպված լինեմ ցույց տալ, թե ինչա տեղի ունենում։ Ուրեմն, մենք հիմա ինչ ենք անում։ Ոմանք ում նկատի ունեիք։ Նե, չքաղաքականացնել, հա, չքաղաքական։ Այսօր պետք չի քաղաքականացնենք։ Մենք հիմա այս խոճկորին պետքա Իջևանյան ամենահայտնի ավանդույթներով մշակենք այս դաժանաբար եւ ցավոք սրտի մորթված խոզին եւ պետքա ստանանք խոզի կաշի, Իջևանյան ամենահամեղ, իմ կարծիքով ամենահայտնի դելիկատեսներից մեկը։ Հիմա այդ հարցում հիմնական դերակատարումը ես կսկսեմ եւ կօգնեն մեզ Արտակը եղբայրս, որը այս հարցում մեր տան պրոֆեսիոնալն է, եւ Վարդանը նույնպես կօգնի, հույս ունեմ Աշոտը նույնպես որդիս կմիանա դրան։ Շատ լավ, սկսենք։ Մենք էլ հաղորդման վերջում կգրենք, որ հաղորդման նկարահանման ընթացքում ոչ մի կենդանի չի դուժել։ Այո, ինչպես ֆիլմերում են գրում, չէ՞։ Այո, այո։ Ահա։ Փաշինյան, դուք ձեր կյանքում որիորդ անգամ եք զբաղվում այս գործով։ Այդ դժվար է հաշվել։ Ցավոք սրտի, բանտը եւ ընդհատակը իմ բանը, վիճակագրությունը այդ առումով ահագին փչացրել է, բայց դրանից առաջ գործնականում ամեն տարի, նոր տարին մենք Իջևանում այսպես ենք դիմավորել։ Որտե՞ղ։ Այս լեգենդներ կան, որ այստեղի խոզի միսը լավագույնն է Հայաստանում։ Դա լեգենդ չի, դա իրականություն է, Տավուշի մարզի խոզի միսը, կարծում եմ լավագույնն է եւ բոլորը դրա մասին գործնականում գիտեն։ Ես կարծում եմ այս պրոցեսը բարձր ընդմիջենք եւ կշարունակենք, երբ որ հաջորդ գործողություն ունենա։ Եվ այսպես խոզի մշակման պրոցեսը դեռ շարունակվում է, մենք տեղափոխվեցինք տուն։ Այո, սորեն ճիշտն ասած, երբ որ մենք մտածում ենք այսօրվա հաղորդման մասին եւ
ուզում ենք այնպես անել, որ դա չլինի շարքային, չնայած ձեր բոլոր հաղորդումները շատ լավն են, բայց մեզ համար առանձնահատուկ ինչ-որ մի բան, մեր իդեան հետևյալներ, որ Իջևանյան այս սեզոնի ամենահայտնի, այսպես ասած, դելիկատեսների մասին պատմել ձեզ եւ մեր հեռուստադիտողներին, հաջորդը իհարկե համահայաստանյան ամենասիրելի դելիկատեսներից մեկը կարտոֆիլի պլեջն է, որը հիմա մենք ձեր թույլ տվությամբ կսկսենք պատրաստել, բայց շատ կարևոր է, որ դա արվում է վառարանի վրա, որովհետև ճիշտ է, բանի շշերի վրա, շամփուրի վրա արվածը նույնպես վատը չի, բայց իսկական պլեջը, որը Իջևանում անվանում են մի քանի անուններ ունի, ծիպուլ կամ դիլիմ, դե հատկապես Տավուշի լոռում արժում են շատ սիրում։ Այո, դա վառարանի վրա պետք է արվի, վառարանի մեջ էլ անպայման բոխու փայտ պետք է լինի, դա շատ կարևոր առանձնահատկություն է։ Պարզ է։ Շատ հետաքրքիր process է, նաև ես անհամբեր սպասում եմ տեղափոխվենք այս հատված եւ հասկանանք ինչ ու մենք որովհետեւ տարօրինակ ուտեստներ եմ տեսնում սեղանի վրա։ Այո։ Ես հիմա կներկայացնեմ։ Ինձ համար ոչ ճանաչելի։ Դու շարունակի։ Ահա։ Հիմա այստեղ ինչից սկսեմ։ Ուրեմն այս ուտեստը խնդրում եմ փորձեք, կամ կոչվում է թրթևուտ։ Սա ուրեմն սովորաբար Իջևանում վարդավառին են պատրաստում, բայց ես այսօր մեր հանդիպման առիթով խնդրել եմ քաղցրե մի փոքր։ Այո, քաղցրե։ Ինչ է ներկայացնում եւ ինչպես է պատրաստվում։ Պատրաստվում է սովորական հացի խմորը արվում ու իր վրա այսպես փռում են, քսում են արդար յուղ ու վրայից շաքարավազ ու այդպես 7 շերտ։ Հետո այդ 7 շերտը այսպես ոլորում են ու ոլորած այդ երկար կտորները կտրտում են ու բացում են, ստացվում է ամեն մեկը մի էսպիսի բլիթ։ Հաջորդ ամենակարևոր ուտեստներից մեկը Իջևանյան, դա գոմեշի մածունն է։ Բայց ինչու միայն Իջևանյան։ Դե Իջևանում շատ են սիրում։ Այո, եւ ճիշտ իմիջանոց ճիշտ է։ Այն ինչ որ ասում ենք Իջևանյան վերաբերվում է Տավուշի մարզ, Լոռու մարզ եւ Հայաստանի բազմաթիվ ռեգիոններում, երևի այն տարածաշրջաններում, որոնց բնակիչները սիրում են իրենց քոլեցի անվանել, այս տարածված է գոմեշի մածուն։ Ավանդական տնական թթու։ Ավանդական տնական թթու։ Ինչ է սա։ Սա մասուրի հյութ է, էլի ավանդական տնական մասուրի հյութ, որը շատ կարևոր համով եւ օգտակար է։ Եվ իհարկե դուք, չգիտեմ, Բաքում նկատեցիք թե չնկատեցիք։ Նկատեցինք, այո։ Ուղի քաշելու սարկը եւ էսել սև դամբուլի։ Երբից է դուք ինքներդ քաշել եք օղի։ Այո։ Այո, բայց դա վաղուց է եղել, վերջին տարիներին, բայց ես ձեզ ասեմ, դա ամենահաճելի եւ հանգստացնող զբաղմունքներից մեկն է, որ այդ ընդհանրապես գիտեք, այս process-ը, օղի քաշելու process-ը, խոզի միսը պատրաստելու process-ը, ինչով է ինձ համար ավելի կարևոր, հենց որ սեղան ամբողջովին պատրաստ է, ինձ համար հետաքրքրությունը process-ի նկատմամբ կորում է։ Շատ ավելի կարևոր է process-ը, երբ որ հնարավորություն է ինկերներով հավաքվելու, բարեկամներով զրուցելու։ Եվ մենք այստեղ բոլորին չենք նկատում, բայց շատ մարդ կա ձեր տանը եւ ամեն մեկը իր գործը անում է այս պահին։ Այո, այո։ Հետաքրքիր է։ Դեռ պետք է պատրաստի, թե պիտի շրջենք արդեն։ Պիտի շրջենք, բայց այստեղ մի սկզբունք կա, որ պետք է ինքը դեռ պատրաստ չի։ Ես տարբեր կերպ են սիրում ուտել այս կարտոֆիլը, բայց ես ճիշտն ասած շատ լավ եփված չեմ սիրում, մի փոքր պինդ պետք է լինի ինձ համար, բայց խրթխրթա։ Այո, խրթխրթան, աղը պետքա չմոռանանք։ Մինչև դու կարող զբաղվեք, ես հիշեցնեմ մեր հեռուստադիտողին, որ այս հաղորդումը կարող են դիտել chainspasum.am կայքում եթեր գնալուց մեկ շաբաթ անց։ Նաև Նիկոլ, ես ուզում եմ ձեզ հրավիրել դրամատիկական թատրոն դիտելու Սև դարը շոկոլադ ներկայացումը հունվարի 24-ին ժամը 8-ին, ես ձեզ էլեկտրոնային տարբերակով կփոխանցեմ հրավիրատոմսը եւ կսպասեմ
հունվարի 24-ին ժամ 8-ին դրամատիկական թատրոնում։ Ընդմիջենք եւ սպասենք, մինչեւ մեր պլեճը պատրաստ լինի, լավ։ Այո։ Բայց երբ ենք խմում։ Չխմեցինք, ճիշտ էր։ Բաբշետը իդեան հետեւյալն է, այդ խմելու պահը պետք է նկարել։ Վերջ, լավ, թող ուրեմն պլեճը պատրաստ լինի, թե չէ, պլեճը հետ կապ չունի։ Կարանք նենց էլ, բայց տակ զակուսկիով լավ է, բայց հիմա էլ կարանք։ Արի չնկարենք, որ խմում ենք, չասեմ։ Դավայ, պակ, խմում են։ Բայց վերջում անպայման մի հատ նոր տարի։ Դե բնականաբար, վերջում չէ, բայց չասեն էլի, հաղորդում են նկարում, թե խմում են, ինչ են անում։ Եվ այսպես հասանք այն։ Եվ ինչի, եւ այսպես մի քանի հատ վառեցին ոնց որ։ Ոչինչ, ոչ։ Նիկոլ, ինձ մոտ այնպիսի կարծիք է, որ երբ որ ընդհատակում եք, հենց այսպես եք սնվում և հետարքիր կլինի որոշակի մանրամասներ իմանալ այդ ժամանակահատվածի վերաբերյալ, եթե գաղտնիք չէ։ Չէ, արդեն գաղտնիք չէ, ես իրականում դրա մասին արդեն հասրել եմ խոսել եթերում, հա, այդ… Բայց միանշանակ Աննան ձեզ հետ կապ ունեցել է, ոնց չեն կարողացել պարզել, թե որտեղ է։ Մի անգամ մենք ուղղակի մազից ենք բրծել, եւ երբ որ իրականում քանի անգամ ես եկել։ Շատ։ Շատ չէ, չէ, լավ։ Մեկ է, կարանք հաշվենք, 4, 6, 6, 6 տարի չէ կարծեմ, թե ավելի։ 1 տարի 4 ամիս։ Իրականում մի անգամ այդ այցի պատճառով ստիպված եմ եղել տեղ փոխել, որովհետեւ ընթացքում հասկացել ենք, որ ֆիքսել են։ Իսկ ընդհանրապես հետո ինչպես էր սննդի հարցը այնտեղ լուծվում։ Լավ, գիշերը ժամ 11-ից հետո, բայց եւ այդ ընթացքում ես ասել եմ արդեն, որ Երևան քաղաքում եմ եղել, որովհետեւ դա կարևոր էր, սկզբունքային հարց էր, եւ իմիջայլոց նաեւ Աննայի այցի շնորհիվ էր, որ 2010 թվականին ինձ գրանցեցին որպես падգամավորի տեխնացու, որովհետեւ այն ժամանակ ոստիկանությունը գրություններ ուղարկել, որ իրենց օպերատիվ տեղեկություններով ես հանրապետությունից ապօրին դուրս եմ եկել եւ վերադարձել, բայց ընդհատակում ես ու Աննան նկարվել էինք եւ թվային խցիկով էինք նկարվել, որտեղ ամիս ամսաթիվը, օրը, ժամը ֆիքսված էր, այդ նկարը մենք ներկայացրինք թվային դատարա եւ դատարանը ճանաչեց այն փաստը, որ ես ողջ ընթացքում եղել եմ Հայաստանի հարաբերական։ Ես կարծում եմ, որ կանցնեն եւս մի քանի տարիներ եւ որոշակի սցենարիստներ, ռեժիսորներ այս պատմության մասին կգրեն սցենար եւ կնկարահանվի ֆիլմ, որը շատ հետարքիր կլինի։ Դա ինձ համար մեծ պատիվ կլինի, եթե իսկապես այդպես զարգանան իրադարձությունները։ Եթե դուք սցենարը գրեք, ես վստահ եմ, ես կգտնեմ, թե ով այդ պրոյեկտը կիրականացնի։ Միչայլոս իսկապես հետաքրքիր է։ Միչայլոս կարող է լինել հետաքրքիր պատմություն։ Վստահ եմ, նաև Վանո Սիրադեյանի պատմությունը կարող է շատ հետաքրքիր լինել։ Այո, կարող է շատ հետաքրքիր լինել։ Իրականում ես նաև այսօրվա այս արարողությունը կապ ունի ընդհատակի հետ, ի՞նչ կապ ունի։ Ես ընդհատակում գրել եմ երկրի հակառակ կողմը վեպը կամ վիպակը, եւ այնտեղ մի տեսարան կա, մի գլուխ կա, որտեղ նկարագրում եմ, թե ինչպես Իջևանում ընկերներից հետ իրականացնում ենք գարի սեզոնի բացումը, եւ այդպիսի այդ գրվածքի մեջ ոչ մի գլուխ այդպիսի մեծ արձագանքի չի արժանացել։ Ես այն ժամանակ ուզում էի խոզի խանձելու տեսարանը ինչ որ կերպ մտցնել այդ վեպի մեջ, բայց ոչ մի կերպ չստացվեց, եւ շնորհակալ եմ։ Ես չգիտեմ, գուցե վիդեո պատկերով այդքան էսթետիկական չի լինի, բայց ամեն դեպքում կարծում եմ մեր ավանդույթները շատ կարեւոր են մեր ինքնության համար, շատ կարևոր են, որ ինքներս մեզ հասկանան, ուրիշները մեզ հասկանան, այնպես որ ենք խմում։ Շնորհավոր Ամանոր, երբ սուր ծնում։ Շնորհակալություն։ Խնդրեմ, Սուրեն։ Եվ այստեղից մենք պետք է արդեն տեղափոխվենք նորից հետ։ Հետ մշակման հետ կապված process-ին։ Այո, այո։ Ընդմիջենք եւ կշարունակենք։ Լուրջ չբռնենք, կինո նկարենք։ Ես հիմա շատ հետաքրքիր կլինի։ Եթե հետաքրքիր կլինի։ Բայց դու կխաղա՞ս։ Ընդհանրապես ֆանտաստիկ։ Դու կխաղա՞ս։ Լսի։ Թե պետք է պերսոնաժ կտնենք։ Ափսոս է, թաղը քանդել են։ Ընդհանրապես ֆանտաստիկ է, թե
ոնց եմ ես այդ շրջապակումից դուրս եկե։ Հիմա որ մեկը կողքից ինձ պատմի, որ այսպես ա եղել։ Ուրեմն ճանապարհին, ճանապարհին։ Երբ որ մենք այլ ճանապարհներով դուրս եկանք, դե բնականաբար օպերատիվ խմբեր էին, որ մարդկանց բան անեն։ Երբ որ վերջին մարդուց հետո, երբ որ հրապարակը լրիվ դատարկվեց, այսինքն այդ թեման շատ է քննարկվում, բայց որևէ մեկը չի կարող ասել, որ ինձնից հետո այդ հրապարակից դուրս ա եկել, բացառված բան է։ Ես վերջին մարդն եմ եղել, որ հրապարակից դուրս եմ եկել։ Ուջը անվտանգության ծառայությունները այդքան թույլ են, որ կարելի է ֆրծներ դրանց ասել։ Լավ, ես այս ամանորա գուցե իմիջայլոց այդտեղ հաջողության բախտը բերելու պահն էլ կա, եւ հետո մի քիչ մտածելու պահն էլ կա։ Եվ ճանապարհին մեզ ֆիքսեցին, եւ ես մենք մի 5-6 հոգանոց խմբով էինք, ես տղերքին ասի, բոլորը տարբեր ուղություններով, եւ այդ հատվածում այսպիսի սեփական տներ էին, եւ այդ սեփական տների մի մասը հիմա բացա նկարում եք։ Լավ, նկարում եք, ոչ ճամանուրը։ Այդ սեփական տների մի մասը ես երբ որ մոտեցա տեղ, սենց նեղ արանքներ էին, բակեր էին, ու այդ սեփական տներից մի մասը սենց հետաքրքիր կառուցվածք ուներ, մի հատ տուն կար, որը այսպես սենց կողքից աստիճան էր բարձանում, ու այդ աստիճանը բարձանում էր դեպի տուն, այսինքն սենց հատակից գետնից բարձանում է կես հարկ, հետո կես հարկ բարձանում է արդեն երկրորդ հարկի տուն, ու այստեղ տանիք կար։ Ես եկա հասա այդտեղ, այդ տանիքով բարձացա տանիքի վրա, ու այդ ողջ ընթացքում այդ տների շուրջ այդ թաղում պտտվում էին, ու ոչ մեկի մտքով չէր անցնում, որ ես կարող եմ լինել տանիքի վրա, տանիքում մի հատ լավ անկյուն էի գտել, այդ անկյունում նստած էի։ Ինչքան նստեցիք ընդ է։ Գործնականում մի 5 ժամ, ինչի ու մի շուն կար, որ ինձ շատ օգնեց։ Ոնց եղավ դա։ Երբ որ տարածքում մարդիկ էին պտտվում, այդ բակի շներից մեկը անընդհատ հաչում էր, ու ինչ էին անում, այդ օպերատիվ խումբը ինքն էլ էր խորամանկ բաներ մտածել, հեռանում էր ու կատարյալ լռություն էր տիրում, 15 րոպե հետո 4-5 կոմից մի անգամից մտնում էին, ու երբ որ տարածքում շարժ կար, այդ շունը հաչում էր, երբ որ շարժ չկար, այդ շունը լուրն էր ստացել։ Այո, եւ այդ շունը երբ որ մոտավորապես ժամուկես ընդհանրապես ոչ մի ձեն չհանեց, ես հասկացա, որ արդեն ինձ փնտրողները հուսահատվել են, եւ այդտեղից իջա եւ շարունակեցի իմ ճանապարհը, իսկ դեպի ուր այս անգամ չեմ ասի։ Պարոն Փաշինյան, ինչ է տեղի ունենում այս պահին։ Հիմա մենք մոտենում ենք երկրորդ փուլի ավարտին, այսինքն հիմա մեր խոչկորին սևացնում ենք, ինչն ա սրա նպատակը։ Ես ասացի, որ այս փուլում մենք հաջորդ կարևոր դելիկատեսին պետք է հասնենք, խոզի կաշվին։ Հիմա սևացնելուց հետո խոզին պետք է երման ջրով լվանանք, լողացնենք, այո, որից հետո արդեն կարող ենք համտեսել կաշին։ Ընդհանրապես Իջևանում, Տավոշի մարզում, կարծում եմ Լորվա մարզի մեծ մասում էլ խոզի կաշին շատ համեղ եւ ընդունված ուտեստ է, բայց հանրապետության մյուս մասերի համար, մասերի բնակիչների համար կարող է մի քիչ անսովոր լինել, բայց կարծում եմ սա այս ամենը ձեզ համար ամենահամեղ մասերը որն է։ Անկեղծ ասած, ինձ համար ամենակարևոր պահը այն է, երբ որ ընկերները հավաքվում են, իմիջայլոց ասեմ, խոզ կամ գար մորթելու պրոցեսի ամենակարևոր ավանդույթի մեջ համտնում, պարտադիր պետք է տեղի ունենա խոսակցություն, թե քանի կիլո միս կտա այդ խոզը։ Հիմա այստեղ հնչել են տարբեր վարկածներ, 35-ից 40 կիլո, եւ նա ով ճիշտ կռահում է, դա գլուխ գովալու առիթ է ստանում, երբեմն նույնիսկ գրազներ են տեղ ունենում։ Բանի ես ձեզ քանի կիլո է։
Ես էլ եմ կարծում 35-ից 40 կիլոգրամ, խոսքը միայն մաքուր մսի մասին է։ Շատ լավ, ընդմիջենք եւ շարունակենք, երբ որ նոր process ունենանք։ Բայց բանը տրակելու բանի մասին չի ասում։ Չէ, պետք է զգուշ լինենք, որ չտրակի, հա, կաշի։ Ինչ է կարա տրակ։ Կաշին կարա բանը լինի, էլի։ Որը դժվարացնում է մշակելու process։ Հետո, հա, բարձ։ Պարոն Փաշինյան, մեկնաբանեք։ Հիմա մենք լողացնում ենք մեր խոչկորին, երման ջուր, պարտադիր երման ջուր։ Միջալյոց երևի ցանկալի կլիներ իմանալ խոչկորի պատմությունը։ Վճարովի դպրոց է գնացել, թե պետական։ Նկատի ունեք ի՞նչ ա գերել։ Ի՞նչ ա գերել։ Ճիշտն ասած, մեր Վարդանը իր օրը 1000 դրամը տվել ա։ Ինչ ուզեցել գնացել առել գերել ա։ Բայց այդ դեպքում հարց է ցակում, որ բավականին թանկ է նստել այս խոզը։ Չէ, ինքը տենց բան։ Լավ, էսպիսի մի բան պարզենք։ Գնացինք գոմ եւ տեսանք խոզերին։ Կարող ենք ասել այս խոզին ուզում ենք եւ ինչ պետք է վճարենք։ Ինչպես է դա տեղի ունենում։ Դե Իջևանի տարածաշրջանում հիմա ինչքան գիտեմ խոզի մսի գինը ագին անկած է Երևանի համար եւ սենց կենթանի վիճակում, այ ոչ թե կենթանի վիճակում, եթե ամբողջական խոճկոր եք վերցնում, եթե չեմ սխալվում, կիլոն 2000 դրամ է, թե ավելի թանկ է։ 1800 դրամ, 2000, ի միջավայրից այդ խնդիրը միշտ կա։ Տեսեք, գալիս է ժամանակ, երբ որ խոզի մսի գինը բարձանում է, եւ մարդիկ համատարած սկսում են խոս պահել։ Ինչի հետ է կապված բյուջեն, երբ որ արդեն պակասորդ է լինում։ Ոչ, որովհետև համատարած, երբ որ խոզի միսը թանգանում է, մարդիկ սկսում են խոս պահել, համատարած։ Հետո բնականաբար այդ խոճկորները մեծանում են եւ պետք է մորթեն։ Մորթում են։ Ներմուծվում է Հայաստան, թե ոչ։ Ներմուծվում։ Խոզի միսը Երևանի խանութներում կտեսնենք, բայց այս մեր տարածաշրջանում չեք տեսնի։ Հերիք արդեն։ Եթե նոր process չունենք, ընդմիջենք, որտեղ։ Չէ, մի վարկան, հիմա ամենակարևորն է սկսում։ Ամենակարևորն է սկսում։ Հիմա մենք պետք է մեր խոճկորին ծածկենք։ Պետք է ծածկենք։ Երբևէ չէի պատկերացնի, որ այսպիսի լուրջ process-ներ կան։ Չէ, սա շատ կարևոր մաս է։ Պետք է ծածկենք, որպեսզի տաքությունը, այսպես ասած։ Օ, նույնիսկ այսպես։ Հա։ Սրավարը էլ պիտի ջուր լցնենք, չէ՞։ Չէ՞։ Դե բացելա փաթաթա ծածկ իմաշ։ Այսպես։ Այսպես պետք է անենք հանեն։ 2 ժամ, 1 ժամ։ Չէ, չէ, շատ կարճ։ Մի 5-ից 10 րոպե։ 5-ից 10 րոպե։ Ահա։ Հիմա պետք է մեր խոշկորին խնամքով վերաբերվենք, որպեսզի նրա միսը համով լինի, տարին բարեհաջող լինի։ Հա, իմիջալոց չմոռանանք մենք ինչի մասին ենք հավաքվել։ Մենք պատմում ենք ամբողջ դաժան ճշմարտությունը խոզի մսի մասին։ Խոզի բդի մասին։ Հա, խոզի բդի մասին եւ ուզում ենք ասել, որ քյուրեն են կարծիքները, թե խոզի բուդը աճում է ծառերի վրա։ Ցանկացած տասնյակ հազարավոր սեղանների վրա դրված խոզի բդերը կապված են։ Բայց եթե փորձեմ համեմատել, այս բուդը շատ ավելի փոքր է այն բդերից, որը որ տեսնում ենք ամանորի սեղանին։ Այո, այո, այո։ Ուղղակի այս մեր խոճկորը, իմիջայլոց ասենք, սա կոչվում է Իջևանի լեզվով բրվակ է կոչվում, բրվակ։ Բրվակ, այսինքն սա այս 30-ից 40 կիլոգրամած խոզնա, որի միսը ամենահամովն է։ Ընդմիջենք եւ կշարունակենք։ Այո, այո, ընդմիջենք։ Եվ այսպես անցավ 15 րոպե եւ այո, եւ հիմա մենք այս Պարոն Փաշինյան, այնպեսի խնամքով եք վերաբերում այս խոզին, նույնիսկ ապսոս է, ինձ թվում է, թե ընդդիմադիր խոզ է եւ դա է պատճառը, որ այսպես սիրով եք վերաբերում։ Որ ընդդիմադիրը լներ չենք մորթի, կպազմացնենք ընդհակառակը։ Հիմա մենք սա բացում ենք եւ սկսում ենք խոզի խոճկորի խոզը իր համար կոպիտա հնչում, էլի խոճկորի սպիտակեցման գործընթացը։ Եվ դա տեղի ունենում հետևյալ կերպ։ Ահա։ Շատ հետաքրքիր է։
Մեր կյանքում փաստ են ամեն ինչի, ամեն սևի տակ կա ինչ-որ մի սպիտակ եւ լուսավոր մի բան։ Այո։ Այո, այո։ Շուշ թող երեխուն։ Ես կարծում եմ պարզ է, կշարունակենք, երբ որ ունենանք նոր գործողություն։ Եվ այսպես, պարոն Փաշինյան, մեկնաբանեք։ Սկսում ենք մաքուր ձեռքեր օպերացիան։ Ահա։ Եվ հիմա մենք հասանք ենք այդին, երբ որ այսպես ասած քաշին պետքա քաշենք։ Թե ինչպես է դա տեղի ունենում, հիմա բոլորդ կտեսնեք։ Կարծես վիրաբույժ աշխատի։ Դե հա, սա որոշակի աշխատանք է, որ նրբություններ ունի, քաշենք։ Պարոն Փաշինյան, մինչև այս ամենը կատարվում է, ես կցանկանայի լսել ձեզնից, թե ինչ եք սպասում 2017-ից։ 17-ից սպասում եմ հետևյալը։ Հայաստանի Հանրապետության համար խաղաղության հաղթանակ եւ բայց հաղթանակի խաղաղություն, որովհետեւ կա պարտված խաղաղություն եւ կա հաղթած խաղաղություն, ի վերջո մեզ անհրաժեշտ է հաղթած խաղաղություն։ Հիմա մենք կարող ենք մոտենալ արդեն մեր սեղանին։ Շատ լավ։ Եվ համտեսել մի հատ դանակ, որ ունենանք, չնայած դան առանց դանակի էլ սա կկտրվի։ Ահա, կտրտեք։ Կարող ենք լցնել բաժակները։ Լցված են բաժակները։ Ավելի փոքր կտրի, որովհետև ոչ իջևանցի ժողովուրդը կարող է սրան այդքան էլ անսովոր։ Ինչ համար է շատ փոքր։ Շատ-շատ փոքր, ավելի փոքր կտրի արդեն։ Շնորհակալություն։ Ավելի փոքր կտրտի։ Բաժակները լցրած են։ Այո։ Եվ երևի կարծում եմ այս պայն պետք է։ Վերցրեք, մոտեցեք։ Այս քաշին անպայման աղա պետք անել եւ պետքա պապուրա, ուրա, ուրա պապոն, պապիկին կանչի աշ։ Խոզի կենացը խնանք։ Դե մյուս տարին իմչալից ինչի տարի է։ Հա քաղաղի տարի, ուրեմն քաղաղի կենացը խնեն։ Ողջ։ Ողջ։ Բաժակները։ Ձեր մաղթանքը։ Շնորհավոր եմ անոր եւ սուրբ ծնունդ։ Մենք կարծում ենք, որ իսկապես ես չեմ ուզում անձնական, խմբային, կուսակցական կենացներ ասել։ Այսօրվա բոլոր կենացները պետք է վերաբերվեն Հայաստանի Հանրապետությանը, Հայաստանին, հայ ժողովրդին։ Ողջ լինենք։ Պարոն Փաշինյան, մեր հաջորդ գործողությունները որոնք են լինելու։ Հաջորդ գործողությունները լինելու են հետևյալը։ Մենք այս գրակի վրա խորովելու ենք խոզի կները կարտադրությանը սուկին։ Ահա։ Սիրտը, թոքը, երիկամները եւ արդեն նրանից հետո կարող ենք ցուցադրել այն, ինչի համար եկել ենք այստեղ։ Բարձր։ Խոզի բուդը եւ որից հետո սեղանի շուրջ արդեն առանց տեսախցիկների կարող ենք զրուցել, շփվել։ Սպասենք հաջորդ փուլին։ Եա։ Պարոն Փաշինյան։ Այո։ Եվ այսպես։ Եվ այսպես, այսպես, տեսնում եք այսպես, ինչպես։ Այսպես։ Մենք հիմա խորովածը պատրաստում ենք, այս առաջին արձագանքն է։ Այսինքն ամենաարագ պատրաստվող մասերը մենք հիմա դրել ենք մաղալի։ Ձեր թույլտվությամբ ես ուզում եմ եւս մեկ ավանդական կերակուրի մասին պատմել։ Խնդրեմ։ Այս ամենապարզ պատրաստվող կերակուրը, որը ես շատ եմ սիրում, սա խաթխաշ է կոչվում։ Ինչ ասա, եգիպտացորեն, մեր այգու եգիպտացորենը, լոբի, մեր այգու լոբին, ցորենը, ճիշտն ասած, մենք ցորեն չունենք, ցորենը գնել ենք շուկայից, ուղղակի սկզբից խաշվում է եգիպտացորենը, հետո ցորենը, հետո լոբին ու առանց որևէ բանի։ Սա խաթխաշն է, որը իմիջայլոց մեր ընտանիքում ոմանք, մասնավորապես աննան, շաքարավազով էլ է, այսինքն քաղցրով, որևէ քաղցրով նաև ուտվում է։ Այսպիսին էր այսօրվա մեր պատմությունը։ Որն էր ճշմարտությունը խոզի բդի մասին։ Ողջ ճշմարտությունը, ճշմարտությունը խոզի բդի մասին այն էր, որ խոզի բդերը ծառերի վրա չեն աճում, եւ ես հույս ունեմ, որ մեր այսօրվա հաղորդումից հետո շատ մարդիկ կգիտակցեն դաժան իրականությունը, որ դրա կարիքը չկա, եւ ավելի մեծ շեշտադրում կանեն բուսական ուտեստների վրա,
Եվ ի վերջո շնորհավոր բոլորիս։ Խոսքով ընդդիմությունը կոչ է անում խոզի բուտ այս տարի չունենալ սեղանի վրա։ Չէ, ընդդիմությունը ման կոչ չի անում, ընդդիմությունը կոչ է անում ամեն ինչի մասին իմանալ ճշմարտությունը եւ գնահատել ըստ փաստերի եւ ոչ թե ըստ ենթադրությունների։ Շնորհակալություն, շատ հետաքրքիր էր մեզ եւ ձեզ, օրվա լավ շնորհակալություն, շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնունդ։ Շնորհավոր։ Իհարկե խոզի մշակման դաժան մանրամասները բացահայտեցինք, բայց ընդդիմության ապագա քայլերը ոչ։ Շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնունդ, մնացեք խաղությամբ։